Շնորհակալություն, պարոն Հակոբյան, նախ միջև հարցս, ես ուզում եմ խստորեն դատապարտել քիչ առաջ ազգային ժողովի շենքում Հայաստան Դաշինքի առաջնորդ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ ժողովրդի լայն շրջանակներին որպես ալբանացի հայտնի Ռոբերտ Քոչայանի որդու Տիկնապահ հոգնականի կողմից լրագրողի նկատմամբ կատարված բռնությունը, բացի այդ, ուզում եմ ասել, որ սա կարելի է ասել հերթական դրսևորումն է աննախադեպների շարքից, իհարկե, էլի, որ տեղի է ունենում փաստացի, ու ուզում եմ, որպեսի բոլորը լավ հասկանան, որ նմանատիպ երևույթները Հայաստանի Հանրապետությունում տեղ չունեն, ու հայր մերը չսովորած, այդպես էլ չսերտած ինչ-որ տարատեսակ արարածների, որդիներ ու որդիների ախրանիկներ ու տարատեսակ երևույթներ, թող իրանց մտքի ծերով չանցկացնեն, որ կարող են Հայաստանի Հանրապետությունում լրագրողների վրա ձեռք բարձրացնել, սա առաջինը, իսկ ինչ վերաբերվում է հարցին, պարոն Հակոբյան, շողակաթ հեռուստաընկերություն կա, այդ ի՞նչ հեռուստաընկերությունը, ում է պատկանում այդ հեռուստաընկերությունը, ի՞նչ պիտի եթեր տա, ի՞նչ է եթեր տալիս, ինչի մասին է առհասարակ, կխնդրեմ մի քիչ մանրամասնենք, էլի, շնորհակալություն. Փորձեմ մեր իրավասությունների սահմաններում, որովհետև դա էլի հանրային հեռարձակողի հեռուստացրագրերից մեկն է, ոչ լիցենզավորված, դա ժամանակին կոչվում էր հոգևոր մշակութային ալիք, և նոր օրենքը ուժի մեջ մտնելուց այդ ծրագիրը ըստ օրենքի պետք է հեռարձակի կրթամշակութային հաղորդումներ, այսինքն դա հոգևոր մշակութային չի իր ժանրային ուղղվածությամբ։ Մենք ճիշտ ասած մեկ անգամ ընդամենը մենք այդ մասին նաման գրեցինք պաշտոնական հանրային խորհրդի ղեկավարին, և ի պատասխան մենք ստացանք ամբողջ ծրագրությունը հաղորդումների, և այստեղ մենք խնդիր ունենք, որտեղ ըստ այդ հաղորդումների, քանի որ այնտեղ չկա, ինչ նշանակում կրթական մշակութային, ինչ տոկոսներ պետք լինի, այսինքն և կրթական բաղադրիչը, և մշակութային բաղադրիչը բավականին տեղ ունեն, բայց ամնամեծ բաղադրիչը իհարկե եկեղեցական, կղերական բաղադրիչն է, և մենք գտնում ենք, որ դա պետք է ինչ-որ ձևով նվազեցվի, և ավելի շատ լինի այն հաղորդումները, որոնց համար շողակատ հեռուստաընկերությունը ֆինանսավորվում է պետության կողմից, դրանք կրթական, գիտական, մշակութային, բայց ելեմ կրկնում այդ հարցով ալի մի հանգամալից ինձ թվում է պետք է ձեր հարցում ուղարկեք հանրային հեռարձակողի խորհուրդ, բայց մենք էլ ենք գտնում, որ օրենքի հետ որոշ անհամապատասխանություններ կան այսօր։ Համեցեք, պարոն Ալեքսանդրյան։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, այսինքն ուղղակի արձանագրելու համար, էլի, ես ճիշտ եմ հասկանում, որ հանրային հեռուստալիք է, ամբողջությամբ ֆինանսավորվում է, դե կամ ամբողջությամբ մի կողմ, բայց ֆինանսավորվում է պետության կողմից, Հայաստանի Հանրապետության հարկատուների հաշվին, ու փաստացի պետքա կատարի մի գործունեություն, այսինքն կրթամշակութային բնույթի պետքա հանդես գա որպես, բայց հանդես է գալիս ավելի շատ, ամենաշատը որպես հոգևոր բնույթի հեռուստալիք, իհարկե վատ չի հոգևորը, բայց Հայաստանի Հանրապետության հարկատուների հարկերն էլ, պետության փողերն էլ, ի դեպ հատկանշական է, էլի, որ պետությունը ֆինանսավորում է ամեն դեպքում, բայց սա արձանագրենք, էլի, սրա մասին է խոսքը, պետությունն է ֆինանսավորում այդ ալիքը, ու ինքը որոշակի խնդիրներ ունի նրա հետ, թե ինչ պետք է լուսաբանի ու ինչ է լուսաբանում, շնորհակալություն։ Մի ուղի միայն մտցնեմ, ես ինչքան տեղեկացված եմ, նաև Մայրաթորեջ միածինն է ֆինանսավորում, ընդեղ համաֆինանսավորում է, և բավականին մեծ գումար տարեկան նաև Մայրաթորն է հատկացվում շողակաթի գործնեության համար, և եթե գիտեք, շողակաթը նույնիսկ առանձին շենքում է տեղադրված, ոչ թե հանրային հեռուստաընկերությունում, դա այլտեղ գտնվող շենք է, դա Մայրաթորի բալանսի վրա շենք է, այսինքն ինչ-որ չափով, չգիտեմ ինչքանով, դա համապատասխանում օրենքում, ինքնավարություն ունի հանրային այդ հեռարձակողների շարքում, այսպես ասեմ։